Nikola Yakav Turkahaki, Şişmaktan Tazka Çitaki, Bağavı Çıgavet Utaslı Util, Mısır Tahti, Sükses Nail Yir Bahti. Müsaadenin yerp artnatsav, Aşki Takov Gezden Nayet, O Harstıvet. Aşiç Hacamuje Havakfaz Demaz, Yerevuyte, Çe Nikol Paşa, Yerevuyte, Zahurte, Yerin Çeluzun İnzanit, Yerçalikten Kuhağutun Denuzun, Zezanit vor hostatseli. Ha, işeci. Kaytay ağrıya gelip utiget ağır azdır. Yukarcanı yer dıra. Dela hostatseli. Bak o çem kalı bolor itmeyen kabista. Nazez masmas kalem ukun tatın teyiş anem. U bacanet hirnakanın yerki masi. Bir masi nüskses teğe ore dataranlerin, panterun. Yus masi teğe pohet razbi daşt. Մարդիկ դաշտում հարցը շատ հեշտ լուծվեց։ Մարդիկ զոհվեցին և հիմա հանգիստ խաղաղ քնած են հանդերձար աշխարհին։ Իսկ այս մնացածի հետ ինչ անեն, ինչքան կարող են դատարան խաղալ բերել։ Դե չէ ինչ որ բան մտածեն։ Անցան օրեր ամիսներ, բայց ժողովուրդը ոչինչ չտեսավ, մարդիկ մոլորված։ Նիկոլ Փաշա, ժողովուրդը նորից ըմբոստացել է ու դուրս է եկել փողոց։ Նիկոլը թե ճիշտ են արել, թողնակու ոչ չէ, ինչ են որ թթվել տանը նստել, միշտ ոչինչ։ Նորից անցան օրեր անցնել և վերջապես Նիկոլը գտավ հարցի լուծումը և անմիջապես հայտարարեց. Հիմա ժողովուրդ ինձ լսեք, արևը կծակի, գարունը կգա, ես էլ Պուտինին կբան տարկեմ ու արդեն պարզ կհասկանաք ձեր անելիքը. Դուք դեն կնետեք այդ հիմար անիմաստ ամոթալի յան վերջավորությունը ու կընդունեք օղլի չկնաղ արտահայտությունը և կվայելեք իմ խոստացած երջանիկյան կուրսանությունը։